Բարև ձեզ ընկերներ, ուրախ եմ ողջունել ձեզ Kaizen TV-ի եթերում։ Այսօր ցանկանում եմ խոսել նրա մասին, թե ինչպիսի դժվարությունների մենք կարող ենք հանդիպել, երբ փորձում ենք աշխատել մեր ներքին երեխայի հետ, հասկանալ նրա չլուծված խնդիրները, նրա չբժշկված վերքերը եւ փորձում ենք անել հնարավոր ամեն բան մեր ներքին երեխային հասկանալու համար։ Այս տեսանյութը ընկերներ կարող է օգտակար լինել ոչ միայն այն մեծահասակների համար, ովքեր ցկտում են աշխատել իրենց ներքին երեխայի հետ, այլ նաև այն ծնողների համար, ովքեր ցկտում են անել հնարավորինս ամեն բան իրենց երեխայի համար երջանիկ եւ առողջ մանկություն ապահովելու համար։ Եվ որպեսզի մենք կարողանանք հասկանալ, թե ինչպիսի ցավոտ վերքեր է իր մեջ կրում մեր ներքին երեխան, մենք նախ եւ առաջ ընկերներ պետք է հասկանանք եւ ընդունենք այն փաստը, որ մենք մեծահասակներս եւ երեխաները շատ տարբեր ձևերով ենք ընկալում աշխարհը։ Այն ինչ որ ըստ մեզ մեծահասակներիս միանգամայն նորմալ է, փոքր երեխայի համար կարող է լինել շատ ցավոտ, նույնիսկ դաժան իրադարձություն։ Եվ դա կարող է շատ խորը վերքեր թողնել այդ երեխայի մեջ եւ հետագայում այդ երեխայի մեջ մնալով ձևավորել նրա անհատականությունը, նրա համոզմունքները իր մասին, աշխարհի մասին եւ մեծ խնդիրներ հարուցել նրա հետագա կյանքում։ Եվ այսօր երևի կանդրադառնամ երկու հիմնական կետերի, որոնք կարծում եմ շատ կարևոր է, որ մենք բոլոր մեծահասակներս հասկանանք երեխաների մասին։ Ուրեմն կետ համար առաջին։ Ընկերներ, մենք պետք է հասկանանք եւ ընդունենք այն փաստը, որ յուրաքանչյուր երեխա, այդ թվում ես, երբ ես փոքր էի, այդ թվում դուք, երբ դուք էիք փոքր, այդ թվում ձեր երեխաները, յուրաքանչյուր երեխա եսա կենտրոն էակ է իր էությամբ, իր բնությամբ եւ իր ամեն ինչով։ Ինչ է սա նշանակում, ընկերներ։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր երեխայի համար աշխարը պատտվում է իր շուրջը։ Ամեն բան պայմանավորված է իրենով, ամեն բան տեղի է ունենում կամ իր համար, կամ իր պատճառով, եւ սա ինչ որ դեպքերում կարող է շատ լավ լինել երեխայի համար եւ օգնել նրան առողջ ինքնագնահատական ձևավորելու գործում, եթե նրա ծնողները ճիշտ մոտեցում են ցույց տալիս նրան, բայց նաև կարող է շատ մեծ խնդիրներ հարուցել։ Հիմա բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Տեսեք, ընկերներ, երբ որ օրինակ երեխային ծնողները, նրա շրջապատի մարդիկ լավ են վերաբերվում, նրան դրվատում են, նրան լավ խոսքեր են ասում, նրան ուշադրություն են տալիս, կարևորություն են տալիս, սեր են տալիս, երեխան ընկալում է դա հետևյալ կերպ։ Նրանք ինձ այդ սերը տալիս են, որովհետև ես եմ լավը։ Նրանք ինձ լավ խոսքեր են ասում, որովհետև ես եմ լավը։ Եվ բնական է, եթե դա հենց այդպես է տեղ ունենում, դա շատ դրական ազդեցություն է ունենում երեխայի առողջ ինքնագնահատականի, ինքնանկալման ձևավորման վրա։ Եվ խնդրում եմ, ընկերներ, ուշադրություն դարձրեք այն փաստին, որ ես չեմ որևիցե ձևով խոսում երեխային երես տալու, կոպիտ ասած լկստված երեխա մեծացնելու մասին։ Խոսքը նրա մասին է, որ յուրաքանչյուր երեխա կարիք ունի սիրո, ուշադրության, դրական խոսքերի, լավ խոսքերի, եւ եթե դրանք իսկապես նա ստանում է, դա օգնում է նրան երկարաժամկետ կտրվածքում առողջ ինքնանկալում եւ ինքնագնահատական ձևավորելու գործում։ Բայց արի ու տես, ընկերներ, որ երբ որ երեխան ստանում է վատ վերաբերմունք, երբ որ երեխան
լսում է շարունակաբար իրեն հասցված վիրավորական արտահայտություններ, երբ որ նրան նվաստացնում են, երբ որ նրան կշտամբում են, նախատում են, երեխան չի նստում եւ մտածում, այ օրինակ իմ հայրիկը կամ իմ մայրիկը գործից հոգնած եկել էր եւ շատ վատ տրամադրության մեջ էր ու իմ հետ կոպիտ խոսեց կամ ինձ կշտամբեց, այ հենց այդ պատճառով է նա նման բառեր ինձ ասում։ Երեխան այդպես չի մտածում։ Երեխան մտածում է, որ եթե նրան ասում են նման արտահայտություններ, եթե նրան անհրաժեշտ սիրալիր եւ սիրառատ վերաբերմունքը չեն ցույց տալիս, ապա դա տեղի ունենում հենց այն պատճառով, որ նա է վատը, որ նա իսկապես սիրո արժանի էակ չէ։ Եթե նա սիրո արժանի էակ լիներ, նրան անպայման սեր կտային, նրա հետ սիրով կվերաբերվեին։ Եվ սա իրականում, ընկերներ, շատ ցավոտ բան է, որովհետև հավատացեք, ես շատ հաճախ, երբ օրինակ թեկուզ զբոսնում եմ որևիցե պուրակում կամ զբոսայգում եւ տեսնում եմ, օրինակ, ինչպես են ծնողները խոսում իրենց երեխաների հետ, ինչպես են հարաբերվում, հա, տարբեր ամենափոքրիկ առիթներով, իսկապես դա ինձ շատ ցավեցնում է, որովհետև ես հասկանում եմ, որ թեև ծնողը այդ պահին ընդհանրապես ցանկություն չունի կամ մտադրություն անգամ չունի երեխային վնասելու, բայց նա հենց այդ պահին երեխայի մեջ կաթիլ առ կաթիլ սերմնավորում է շատ խնդիրներ, որոնք ջրի երես են դուրս գալու արդեն հետագայում նրա, օրինակ, ինքնագնահատականի, ցածր ինքնագնահատականի տեսքով ու շատ այլ ձևերով, ընկերներ։ Եվ սա ուղղակի շատ-շատ կարևոր կետ է իմ կարծիքով, երբ որ մենք աշխատում ենք ներքին երեխայի հետ, որովհետև մեր ներքին երեխայի հետ, որովհետև երբ որ, օրինակ, դուք ունեք ցածր ինքնագնահատական կամ շատ այլ հարցերում ունեք դժվարություններ ձեր հասուն կյանքում, ու դուք փորձում եք հասկանալ դրանց պատճառները, շատ կարևոր է, ընկերներ, որ դուք հասկանաք, որ այդ ամենի հիմքը դրվել է տարիներ առաջ, այդ ամենի հիմքը դրվել է այն մարդկանց կողմից, ում ըստ էության դուք ամենաշատն եք սիրել եւ ումից ամենաշատն եք ակնկալել սերը, ջերմությունը, հոգատարությունը, եւ գուցե ձեր մտքով չանցնի, որ այստեղ կա որոշակի կապ, բայց շատ կարևոր է, որ դուք ձեր մեջ քաջություն գտնեք եւ նայեք իրողություններին այնպես, ինչպես դրանք եղել են։ Լավ, եւ օրինակի համար, տվյալ իրավիճակում, եթե դուք զգում եք, որ դուք ձեզ չեք սիրում, ունեք ցածր ինքնագնահատական, շատ-շատ կարևոր է, ընկերներ, որ դուք ձեզ տաք հնարավորություն անկեղծ լինելու ինքներդ ձեզ հետ եւ ուսումնասիրելու ձեր մանկությունը, այսինքն այն, թե ինչպիսի խոսքեր են ձեզ ասել, այն, թե ինչպիսի ազդեցություն են այդ խոսքերը ունեցել ձեզ վրա, եւ նորից հիշեք, որ դուք այն ժամանակ եղել եք երեխա, ով որ իր ամեն ինչը պայմանավորել է այն վերաբերմունքով եւ այն արտահայտություններով, որ նա ստացել է իրեն շրջապատող մարդկանց կողմից։ Ինչը նշանակում է, որ գուցե, եթե օրինակ ձեզ նախկինում, ձեր փոքր ժամանակվա տարիներին ինչ որ խոսքեր են ասել, ու հիմա դուք այդ խոսքերը լսեք եւ դրանք ձեզ առանձնապես ինչ որ ցավոտ չթվան, պետք չի մտածել, որ այն ժամանակ դրանք ձեր համար ցավոտ չեն եղել։ Վստահաբար, երբ որ դուք երեխա եք եղել, այդ խոսքերը ձեզ շատ ցավեցրել են, այդ խոսքերը ձեր մեջ ձևավորել են որոշակի ընկալումներ ձեր մասին, եւ դրանք շատ մեծ հետքեր են թողել ձեր վրա, եւ այսօր դուք կարող եք զգալ այդ հետքերը ձեր անհատականության վրա եւ անհատականության մեջ, տեսնելով այն բոլոր դժվարությունները, որոնց դուք բախվում եք
Այն, որ դուք ձեզ բավականաչափ չեք սիրում, չունեք գուցե առողջ ինքնագնահատական եւ շատ այլ խնդիրներ, որոնց դուք հանդիպում եք լավ կյանքում։ Այսպիսով, եթե ամփոփեմ առաջին կետը, ուզում եմ ասել, ընկերներ, որ ցանկացած բան, որը տեղի ունեցել ձեր մանկության տարիներին, դուք պետք է այդ ամենը ընկալեք երեխայի աչքերով, որպեսզի դուք կարողանաք հասկանալ դրանց իրական ազդեցությունը ձեզ վրա։ Այն, ինչ որ այս պահին, հա, ձեր հասուն աչքերով նայելիս թվում է շատ փոքր բան, փոքր երեխայի համար դա անսահման ցավոտ, անսահման խոցող բաներ են եղել, եւ որպեսզի դու կարողանաք բժշկել, հա, այդ խոցված տեղերը ձեր անհատականության, դուք պետք է նախ եւ առաջ անկեղծ լինեք ձեզ հետ։ Երկրորդ կետը, որի մասին էլի ուզում եմ խոսել եւ հիշեցնել մեզ բոլորիս, որ երեխաները այդ առումով են տարբերվում մեծահասակներից, այն է, որ յուրաքանչյուր երեխա իր կյանքում, հա, տեղի ունեցող իրադարձություններին տալիս է մեկնաբանություններ, հիմնվելով այն շատ փոքր կյանքի փորձի վրա, որ նա ունի։ Օրինակ, եթե նա, օրինակ, 4-5 տարեկան կամ 6 տարեկան երեխա է, նա չի կարող աշխարհը ընկալել եւ երևույթները մեկնաբանել այնպես, ինչպես դա կանի, օրինակ, 40 տարեկան մարդը, որովհետեւ երեխան ունի ընդհանրապես, ասենք, 4-5 տարվա փորձ, հա, տվյալ ժամանակահատվածում։ Եվ սա նրանով է կարևոր, ընկերներ, որ շատ հաճախ, օրինակ, ծնողները չեն անում անհրաժեշտ աշխատանքը, որպեսզի օգնեն երեխային հասկանալ իր հետ տեղի ունեցող իրադարձությունների իրական իմաստը, եւ քանի որ ծնողները չեն օգնում երեխային հասկանալ, հա, իր հետ տեղի ունեցող իրադարձությունների իմաստը, երեխան ինքն է փորձում իր այդ սահմանափակ կյանքի փորձով վերլուծել, կամ չասեմ վերլուծել, բայց ինչ որ իմաստ հաղորդել այն ամենից, ինչ որ տեղի է ունենում։ Օրինակ, ես հետևյալը օրինակը ձեզ բերեմ։ Ենթադրենք, ընկերներ, երեխայի ծնողները, ասենք 5-6 տարեկան երեխա է, եւ կամ լավ 7 կամ 8, այդքան էական չի, այդ երեխայի ծնողները բաժանվում են եւ որոշում են ամուսալուծվել, եւ երեխան, բնական է, եթե առաջ տեսնում էր, որ իր ծնողները միասին են ապրում եւ այդ ընտանիքի զգացողությունը ուներ, ապա հասկանում է, որ օրինակ ինչ որ բան փոխվում է, ծնողները գուցե սկսում են ավելի հաճախ վիճել կամ ուղղակի առանց ինչ որ բան ասելու, օրինակ, նրա հայրը այլևս իրենց հետ չի ապրում եւ շատ այլ բաներ, հա, տարբեր իրավիճակներում տարբեր բաներ կարող են լինել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ փոփոխությունը շատ մեծ ձևով ազդում է այդ երեխայի վրա, եւ երբ որ ասում եմ ազդում է, էլի, տեսեք, օրինակ, եթե մենք մեծահասակի աչքերով ենք նայում, տեսնում ենք, որ այո, երկու մարդ, ովքեր ժամանակին, հա, ընտանիք են կազմել, ամուսնացել են, ինչ որ պահի որոշում են, որ նրանք չպետք է իրար հետ լինեն, եւ նրանք որոշում են, որ նրանք պետք է բաժանվեն, ամուսնալուծվեն, եւ գուցե դա է իրենց համար ճիշտ որոշումը։ Եվ մենք կարող ենք կողքից նայել ու հասկանալ, այո, դա իդեալական չէ, բայց նորմալ է, այդպես էլ է լինում։ Մինչդեռ երեխայի համար, հա, հատկապես այդ երկու մարդկանց երեխայի համար, այդ երկու ծնողները եւ այն միջավայրը, որ նրանք ստեղծել են երեխայի համար, այն ֆունդամենտներ, որի վրա այդ երեխան կանգնած էր, հա, եւ երբ որ այդ, օրինակ, ծնողները բաժանվում են ու առանձնապես չեն էլ փորձում երեխային հասկացնել եւ բացատրել, թե ինչ է տեղի ունենում,
երեխան երբ նախ եւ առաջ այդ ֆունդամենտը, որի վրա երեխան կանգնած էր, սկսում է սասանվել, սկսում է խարխրվել, սկսում է կազմալուծվել եւ բնական է դա երեխայի համար անսահման ինչ որ վտանգավոր, անհասկանալի, շատ վախենալու ինչ որ մի բան է, որովհետեւ այդ ֆունդամենտը հենց այն էր, ինչ որտեղ որ երեխան իրեն, օրինակ, շատ ապահով էր զգում եւ շատ տարբեր առումներով ինքը այդ ֆունդամենտի վրա էր հենվում։ Եվ ինչ որ մի պահի այդ ֆունդամենտը, ինչպես ասացի, սկսում է սասանվել, խարխլվել եւ լիարժեք կազմալուծվել։ Եվ բնական է, շատ դեպքերում ծնողները, երբ որ նույնիսկ եթե նրանք որոշում են իրարից բաժանվել, նրանք այդ ժամանակ չեն դադարում իրենց երեխային սիրել, նրանք չեն դադարում երեխայի մասին հոգ տանել կամ մտածել իրենց երեխայի մասին։ Բայց եթե իրենք ունենք մտածում են, որ դա պարզից էլ պարզ է, որ իրենք շարունակում են իրենց երեխային սիրել կամ հոգ տանել նրա մասին։ Բայց խնդիրը այն է, ընկերներ, որ երեխան հատկապես այն դեպքերում, երբ որ ծնողները չեն անում անհրաժեշտ աշխատանքը, որպեսզի երեխային փորձեն հնարավորինս բացատրել այն, ինչ որ տեղի է ունենում եւ փորձել հասկացնել այդ իրադարձության իրական իմաստը, երեխան սկսում է շատ տարբեր ձևերով իմաստներ փնտրել նրանում, թե ինչ է կատարվում, եւ շատ բաներ մեկնաբանել իր, ինչպես մի քիչ առաջ ասեցի, շատ փոքր կյանքի փորձի հիման վրա։ Օրինակ, երեխան կարող է հիմնվելով նախկին կետի վրա, որ ասացի, օրինակ լինելով եսա կենտրոն, հա, կարող է մտածել, որ օրինակի համար իմ ծնողները բաժանվում են, որովհետև ես եմ մեղավոր, որովհետև նրանք ինձ չեն սիրում, այդ էս օրինակ Պողոսի ծնողները չեն բաժանվել, նրանք իրար հետ են, ու Պողոսը շատ երջանիկ է, բայց ես երևի ես ինձ լավ չեմ պահել, կամ գուցե իմ ծնողները ինձ չեն սիրում եւ դրա համար որոշել եմ բաժանվել։ Տեսեք, մեր հասուն մեծահասակի աչքերով սա աբսուրդ է, հա, այդպես չի հիմնականում, այդպես չի։ Գուցե ինչ որ դեպքերում որոշ ծնողներ, հա, շատ հազվադեպ դեպքերում բացառություն են ասում, բայց ընդհանուր առմամբ, ընկերներ, ծնողների մեծ ամասնությունը ամուսնալուծվելիս չի դադարում իր երեխային սիրել։ Բայց երեխան, եւ երեխային չի մեղադրում ամուսնալուծության համար, բայց երեխան, եթե իրեն չեն տալիս այդ անհրաժեշտ մեկնաբանությունը, նրա մասին թե ինչ է տեղի ունենում, կարող է սկսել շատ այլ սահմանափակ ձևերով մեկնաբանել այն, ինչ որ տեղի է ունենում, եւ դա կարող է երեխայի մեջ ներդնել շատ խորքային համոզմունքներ իր մասին, մարդկային հարաբերությունների մասին, աշխարհի մասին։ Տեսեք, օրինակ, մի օրինակա ասեցի արդեն, որ երեխան սկսում է իրեն մեղադրել, ու եթե ոչ մեկ նրան չբացատրի, թե ինչ է տեղ ունենում, այդ երեխան կարող է մեծանալ եւ տայնե շառնակ ինքը իր մեջ կրել ինչ որ մի հատ մեղքի զգացում կամ ինչ որ խորքային բան, որտեղ ինքն է իրեն ամեն ինչում մեղադրում, ու դա շարունակվի նրա ամբողջ կյանքի ընթացքում։ Մեկ այլ բան, որ կարող է տեղ ունենալ, երեխան կարող է մտածել, որ գուցե դա շատ գիտակցական չի լինում, բայց երեխան կարող է այդ համոզմունքը ձևավորել, որ այն մարդիկ, ում նա ամենաշատն է սիրում եւ ամենաշատն է վստահում, ինչ որ մի օր լքում են նրան, կամ որ նա չի կարող շարունակաբար վստահել մարդկանց, որովհետեւ այ ինչ որ մի օր է գալիս, երբ որ այն մարդիկ, ում նա ամենաշատն է վստահել, նրան, օրինակ, դավաճանում են եւ նրան լքում են, կամ նա կարող է ձևավորել համոզմունքներ, շատ սահմանափակող համոզմունքներ նրա մասին, թե ինչպիսին է առհասարակ ընտանիքը եւ
սկսել ավելի սահմանափակող համոզմունքներ ձևավորել ընտանիք ասվածի վերաբերյալ ու մտածել, որ դա մի բան է, որ ավելի շատ նրան ցավ է պատճառել, քան օրինակ երջանկություն, եւ նա տարիներ հետո ուղղակի շարունակաբար խուսափի, օրինակ, ընտանիք կազմելուց, որովհետեւ ժամանակին նրա աչքի առաջ տեղի ունեցել այն, ինչ որ տեղի է ունեցել իր ընտանիքում, եւ նա ուղղակի մտածի, որ ինքը ավելի լավ է երբեք ընտանիք չկազմի։ Եվ նման շատ այլ բաներ, ընկերներ, որոնք յուրաքանչյուր երեխա կարող է յուրովի մեկնաբանել, տարբեր իրադարձություններ, տարբեր ձևերով, բայց հիմքը իմ ասածի այն է, որ յուրաքանչյուր երեխա իր մեկնաբանությունը անում է ինչ որ իրադարձության, հիմնվելով այն փոքր փորձի վրա, որ նա ունի, եւ չունենալով կյանքի փորձ, բնական է ինքը չի կարող մեծ մարդու պես մեկնաբանել դա առանց մեծահասակի օգնության։ Դրա համար, եթե մեծահասակները նրան չեն օգնում, նա կարող է շատ սահմանափակող ձևերով այդ ամեն ինչը մեկնաբանել։ Մեկ այլ օրինակ ասեմ, ընկերներ, օրինակ, եթե երեխան մասնակցում է ինչ-որ մի մրցույթի, ենթադրենք վասկի մրցույթի կամ կարատեի մրցույթի, հա, եւ այդ մրցույթում նա պարտվում է կամ ամենավերջինն է կարողանում հատել այդ ֆինիշ գիծը, եւ դրա արդյունքում նա էլի շատ սահմանափակող համոզմունքներ կարող է ձևավորել իր մասին, եւ եթե օրինակ ծնողը կամ նրա մարզիչը չօգնեն երեխային հասկանալ, որ այն ինչ որ տեղի ունեցել, այսինքն օրինակ որ նա պարտվել է կամ նա ամենավերջինն է հատել այդ գիծը, դա ոչ մի ձևով չի նշանակում, որ նա ձախողակ է կամ որ նա չի կարող հաղթել կամ որ նա վատն է կամ նման ինչ որ բաներ, որոնք երեխան շատ հակված է նման ձև մտածել, եթե ինքը չունենա այդ աջակցությունը մեծերի կողմից մեկնաբանելու այն իրադարձությունները, որոնք իր հետ տեղի են ունենում։ Լավ, խոսքը հիմնականում ցավոտ իրադարձությունների մասին է։ Լինի դա դպրոցում, լինի դա մանկապարտեզում, լինի դա բակում, լինի դա ընտանիքում, եւ այս երկու կետերը, ընկերներ, եսակենտրոն լինելը եւ իրադարձությունները մեկնաբանելը շատ սահմանափակ ձևերով շատ մեծ վերքեր կարող են թողնել երեխայի մեջ, եւ մենք մեծահասակներս պետք է մեր մեջ քաջություն գտնենք այդ իրադարձություններին առերեսվելու եւ ինքներս մեզ հարց տալու. այ օրինակ այս իրադարձությունը երբ որ տեղի ունեցավ, նույնիսկ եթե մեր աչքում, մեր մեծահասակներիս աչքում դա ինչ-որ մի առանձնակի կատաստրոֆիկ իրադարձություն չէր, ինչ ազդեցություն է ունեցել, ենթադրենք, փոքրիկ Պողոսի վրա, եւ ինչ ազդեցություն է դա թողել նրա ինքնանկալման եւ նրա աշխարհընկալման վրա։ Եվ երբ որ մենք սկսում ենք այդ ուսումնասիրությունները անել եւ սկսում ենք մտորել այս հարցերի շուրջ, մենք լիքը բաներ կարող ենք բացահայտել, որը կօգնի մեզ տեսնել շատ հետաքրքիր կապ այն դժվարությունների, որոնց մենք բախվում ենք մեր հասուն կյանքում, եւ այն իրադարձությունների, որոնք տեղի են ունեցել մեր փոքր տարիքում։ Խոսքը հիմնականում առավել ցավոտ իրադարձությունների մասին է։ Եվ ընկերներ, որպեսզի կարողանամ օգնել ձեզ սկսել ձեր ներքին երեխայի հետ աշխատանքը, թեև նախորդ տեսանյութում ես փոքրիկ առաջադրանք տվեցի ձեզ, եթե չեմ սխալվում, այն մասին, որ ձեր օրագրում գրեք այն փորձառությունները, որ դուք ունեցել եք փոքր ժամանակ, եւ այսօրվա առաջադրանքը այն մասին է եւ այն նպատակով է, որ դուք արդեն կարողանաք հնարավորինս, հա, մերձենալ ձեր ներքին երեխայի հետ, հիշել նրան, եւ դրա համար, ընկերներ, կա մի փոքրիկ վարժություն,
Ես վստահ չեմ, որ դուք հայկական YouTube-յան հարթակում կամ հայալեզու ձևով կգտնեք դա, բայց եթե օրինակ դուք ռուսերենի տիրապետում եք կամ անգլերենի եք տիրապետում, դուք կարող եք փնտրել, հա, օրինակ մեդիտացիաներ ռուսերենով եւ անգլերենով ձեր ներքին երեխայի հետ աշխատելու համար։ Օրինակ անգլերենով դուք կարող եք փնտրել Inner Child Healing Meditations, работа с внутренним ребёнком ռուսերենով, հիմնականում մեդիտացիաներ, հա? Եվ այդ մեդիտացիաները, ընկերներ, կօգնեն ձեզ, նրանք կարող են լինել օրինակ 20 րոպեանոց, 30 րոպեանոց, 1 ժամանոց, կախված մեդիտացիայից, նրանք կօգնեն ձեզ ստեղծել այն միջավայրը, ձեր տանը, գուցե ձեր համար ինչ որ հարմար վայրում, որտեղ դուք կլինեք մենակ, ձեզ չեն խանգարի, եւ այդ մեդիտացիայի ժամանակ այն մարդը, որ վարում է այդ մեդիտացիան, ուղղորդի ձեզ դեպի ձեր մանկություն, դեպի ձեր մանկության տարբեր իրադարձություններ եւ օգնի ձեզ վերհիշել ձեզ փոքր ժամանակ, այսինքն հանդիպել ձեր ներքին երեխային եւ գուցե հիշել ինչ որ ցավոտ իրադարձություններ ու փորձել հիշել, թե դուք ինչ եք զգացել այդ իրադարձությունների ժամանակ։ Եվ ընկերներ, այս վարժությունը կարևոր է այնքանով, որ այն կօգնի ձեզ, ինչպես ասացի, մերձենալ ձեր ներքին երեխայի հետ եւ իսկապես փորձել հասկանալ, թե ձեր ներքին երեխան ինչեր է զգացել այն իրադարձությունների ժամանակ, որոնք տեղի են ունեցել այդ իրադարձության ժամանակ, հա? Այսինքն դուք գուցե այս պահին դեռ առանձնապես չհիշեք դրա մասին, բայց այդ մեդիտացիաների ընթացքում դա ինքնին, այսպես ջրի երեսուրս կգա, եւ ես չեմ բացառում, որ դուք այդ մեդիտացիաների ընթացքում օրինակ լաց լինեք, գուցե ինչ-որ զայրույթի, ցասումի զգացում առաջանա ձեր մեջ, եւ դա միանգամայն նորմալ է, եթե օրինակ ինչ-որ մեկը ձեզ շատ վատ է վերաբերվել, գուցե ջիրեմ ծեծել է ձեզ, գուցե ջիրեմ ամենա տարբեր եւ ցավոտ բաների կարող է ենթարկված լինեք, եւ այդ ամենը բնական է ձեր մեջ արթնացնելու է որոշակի էմոցիաներ, եւ ինչպես շատ այլ տեսանյութերում եմ ասել, ընկերներ, կան մարդիկ, ում համար դժվար է այդ էմոցիաները ինքնուրույն մշակելը իր մեջ, հա, այդ էմոցիաները ինքնուրույն բաց թողնելը, եւ ինչ որ դեպքերում կարիք կա, որ դուք այդ ամենը անեք մասնագետի հետ, հա, իրական կյանքում այդ մասնագետի կողմից ստեղծված ապահով միջավայրում, բայց հավատացեք, ընկերներ, շատ դեպքերում դուք դա կարող եք անել միանգամայն ինքնուրույն, այսինքն այսօր ինտերնետում, հա, կան բավականաչափ լավ ռեսուրսներ, որոնք կօգնեն ձեզ ձեր էմոցիաները, հա, հատկապես տվյալ կոնտեքստում մանկության էմոցիաները վերհանելու եւ նրանց հետ աշխատելու ուղղությամբ։ Ինչպես ասացի, դուք պետք է պատրաստ լինեք, որ ձեր մեջ կարող են առաջանալ շատ խոր էմոցիաներ, այսինքն էմոցիաների մակնդացություն կարող է տեղի ունենալ ձեր մեջ, բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ այդ էմոցիաները, ինչքան էլ նրանք շատ բուրըն թվան, շատ հախուրըն թվան, շատ այսպես ինչ-որ քաոս ստեղծեն ձեր մեջ, այդ էմոցիաները իրեն կարիք ունեն արտահայտվելու, եւ դուք բավականաչափ ուժեղ եք, որպեսզի այդ էմոցիաները մարսեք, մշակեք ձեր մեջ եւ ըստ անհրաժեշտության բաց թողնեք։ Ինչպես ասացի, ընկերներ, շատ կարեւոր է, որ դուք այդ ամենը անեք ապահով միջավայրում, որտեղ ձեզ չեն խանգարի, գուցե այդ մեդիտացիայի ավարտվելուց հետո դուք ձեր օրագրում ինչ որ բաներ գրեք, հա, ձեր ինքնաճանաչմանը նպաստող։ Մեկ այլ բան ասեմ, գուցե այդ մեդիտացիայից առաջ դուք վերցնեք ձեր մանկության նկարներ եւ սկսեք ուղղակի թերթել դրանք, դա եւս հնարավորություն կտա ձեզ ավելի մերձենալ ձեր ներքին երեխայի հետ։ Մի խոսքով, ինձ թվում է, եթե օրինակ ցանկություն ունեք ձեր ներքին երեխայի հետ աշխատելու, սա շատ լավ միջոց է բացահայտելու ձեր ներքին երեխային
հասկանալու նրան, եւ չեմ ասում, որ դուք մեկ մեդիտացիա անելով ձեր բոլոր խնդիրները կարողանալու եք լուծել, բայց սա շատ մեծ հնարավորություն կլինի ձեզ համար ինքներդ ձեզ ավելի լավ ճանաչելու եւ սկսելու, ամենակարևորը սկսելու ձեր ներքին երեխային բժշկելու process-ը։ Եվ կարծում եմ, որ դա իսկապես շատ օգտակար կլինի ձեզ համար։ Կարծում եմ, ընկերներ, ասացի այն, ինչ որ մտադրված էի ասել այսօր տեսանյութում, վստահաբար ընկերներ, շատ տարբեր բաներ կան, որոնք ես կարող եմ այս թեմային ավելացնել, շատ տարբեր նրբերանգներ կան, որոնց մասին ելի լավ կլինի խոսել, եւ եթե դուք ունեք հարցեր կամ ինչ-որ մի բան գուցե բավականաչափ պարզ չէ ձեզ համար, կարող եք հարցերը ուղղել մեկնաբանություններում, եթե ճանաչում եք մարդկանց, ում համար այս տեսանյութը կարող է օգտակար լինել, ապա սիրով կարող եք կիսվել այս տեսանյութով այդ մարդկանց հետ։ Շնորհակալ եմ Kaizen TV-ին հետևելու համար, ընկերներ, այն ինչով ես կիսվում եմ, կարծում եմ, որ օգտակար կլինի բոլոր այն մարդկանց համար, ովքեր ուզում են բարելավել իրենց կյանքի որակը, եւ հավաստիացնում եմ ձեզ, եթե դուք իսկապես նվիրումով մոտենաք այս աշխատանքին, վստահաբար դուք ձեր կյանքում շատ մեծ եւ դրական փոփոխություններ եք նկատելու, եւ այդ փոփոխությունները ընկերներ առաջին հերթին ձեր հոգեվիճակի մեջ են լինելու, այսինքն դրանք ձեր ներաշխարի մեջ են լինելու, այսինքն դուք էլի շարունակելու եք նույն արտաքին տեսք ունենալ, եւ գուցե արտաքուստ շատ բան ձեր կյանքում չփոխվի, բայց ձեր ներաշխարում, ձեր հոգեվիճակում, այն թե դուք ինչպես եք ձեզ ընկալում, շատ բան վստահաբար կփոխվի, եւ արդեն երկարաժամկետ կտրվածքում արդեն ձեր արտաքին իրականության մեջ եւս կսկսեն փոփոխություններ լինել, այսինքն այն դժվարությունները, որ դուք ունեք ենթադրենք ձեր մասնագիտական կյանքում կամ ձեր անձնական հարաբերություններում, դրանք եւս շարունակաբար կսկսեն փոխվել, կսկսեն դրական փոփոխություններ կսկսեն լինել, բայց ամենակարևորը, ընկերներ, այն է, որ դուք կարողանաք աշխատելով ձեր ներքին երեխայի հետ անել անհրաժեշտ փոփոխությունները ռեալ կյանքում, դրա մասին օրինակ ես նախորդ տեսանյութում խոսեցի, որ պետք է ինքնաճանաչմանը զուգահեռ դադարել անել այնպիսի բաներ, որոնք դուք գիտակցում եք, որ ձեզ համար խնդրահարույց են, ձեզ համար առողջ չեն եւ ձեզ շատ առուններով խանգարում են։ Լավ, ընկերներ, եւս մեկ անգամ շնորհակալություն Kaizen TV-ին հետեւելու համար։ Լավ մնացեք եւ կհանդիպենք։